Սեստապոնշի Ռուստավելիս քուչազը մդինարը գվիրելա սանապիրոզը տրոտուարիս մոցգովիս սամուշավոյապիր ամդենի մետգիս ծին դայիցղո։ Հոգործ ադգիլոբրիվի խելիսուպլեպիս իմպրաստրուկտուրիս սամսախուրիս խլմծոնելի պիրեպի գոյուբնեպի էր, էս արիս շեմատգենելի իմ իմպրաստրուկտուրուլի պրոյեկտիսա ռոմելից կուչիս ռիաբելիտացիաս գուլիս խմոպս։ Միղեբուլի ինպորմացիիտ, պրոյեկտի կարդամավալի ադա միմդի նարեց էլս միսի նախևարի շեսրուլ դեպա, ռած կուչիս օրիվը մխարես տրոտուարեպիս մոցգովաս գուլիս խմովս, ամաստան ռիաբիլիտ իրդեպա սանապիրոզի արսեբուլի կետելից, ռոմլզեց կանատեպի Շեմսուլեբելիա շեպես է ջորդիան գուլդինգի, ռումելի սախործի էլեպս, պրոյեկտի է որնածիլատ կաղոպիլի, ծելսիքնել է, ոտխասորմուս դատիատասիլարի սամուշավով էբի, աղդիև է տրոտուարեբի որինում խարես, մոյեցղո� Հատուարդա գադավա մոմալ ծելսի դա դամթարդեպա, ովելիսում տկովաշի ծելսարիս նախեղարի, ասեք է թեպելի, որ մելից վալդեպուլեպա խամպիրմաստան, իմ գոյին դա անթարդեպս սեկտեմբրիստուս։ Այկ հախլա միտիս ժելովա ան բետոնի գակեր, թե բան պիլեպ, որիվ է պիլեպից բետոնի սարիս դա աշելովա բետոնի դա իգոս դա իկնես սավալի նացիլ, իկնես պեխից սավալի բետոնիս։ Ասկարի մովիդա։